Օրվա լրահոսում անցուդարձ անելու ժամն է կենտրոնի եթերում մամուլի ու սոցցանցի թոփ թեմաներն են մայիսի 30-ի ուշագրավ լուրերը բարի երեկոմ։ Հայաստանում կանայք կարողանան ծառայել 6 ամիս եւ ստանալ 1 միլիոն դրամ։ Նրանք կամավոր հիմունքներով կարող են ընդգրկվել պարտադիր զինվորական ծառայությանը։ Զորակոչին կարող են մասնակցել 18-ից 27 տարեկանները։ Զորակոչված իգական սեռի զինծառայողներն առանց վիճակահանության նշանակվում են ուսումնական զորամաս եւ ծառայությունը կազմակերպվում է բացառապես այդ զորամասում։ Այդ նպատակով ընթացքի մեջ է առանձին զորամասի տեսքով կանանց գումարտակի ձևավորման գործընթացը, որի վարչակազմը հանդիսանալու են պայմանագրային զինվորական ծառայության մեջ գտնվող կանայք։ Այս նախագծի քննարկման ժամանակ լեզվակռիվ է տեղի ունեցել Անդրանիկ Քոչարյանի ու Գեղամ Մանուկյանի միջև։ Որևէ զինվորականի որևէ մեկը իրավունք չունի վարկաբեկի։ Զինվորականը ինքը պետք է այնպեսի կյանք ապրի, որպեսզի իրեն որևէ մեկը չկարողանա վարկաբեկի։ Մենք ունենք այդպիսի զինվորականներ, որոնք փառահեղ անցյալ ունեն, բայց նաև անկումներ են ունեցել, որը ողբերգական է թե իրենց համար, ընտանիքների, թե մեր պետության, նաև կադրային կորուստի տեսանկյունից։ Բանկոչյան, արդեն երկու հոգի արձագանքում են, շատ կարճ, ուղղակի… Պարոն Մանուկյան, ես ձեզ ձայն չտվեցի, խնդրում եմ մի խանդարեք։ Ձայն տալու արդյունքի, արձագանքելու արդյունքի, որովհետև ձեր ելույթը թողնվիրված էր օրենքի նախագծին եւ ոչ թե իմ ասածներին արձագանքեք, պարոն Քոչարյան։ Պարոն Մանուկյան, սովորություն դարձրեք ընդհանրապես երկու հոգի։ Պարոն, հիմա մի շարունակեք։ Չեք շարունակել։ Մի շարունակեք։ Որովհետև դուք հիմա ինձ խանգարում եք իմ ելույթին։ Չեմ խանգարում։ Ես ձեր ելույթին չեմ խանգարում։ Դուք խոսեք նախագծի հետ կապած, ոչ թե արձագանքի։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, հիմա ես խոսում եմ, դուք աշխատեք, լռեք եւ լսեք։ Ես լռել եւ լսել եմ ձեզ։ Կարգը չի խախտվել։ Կարգի խախտման մասին առանձին ձեզ հնարություն կտամ արտահայտվելու։ Ոչինչ բան։ Այս շաբաթ Մոսկվայում հանդիպելու են Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետները քննարկելու տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցը։ Կոնկրետ օրը հայտնի չէ, օրակարգում միայն երկաթուղային ապաշրջափակումն է, ինչը ըստ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի ակնհայտ արդյունավետ լուծում է տարածաշրջանի համար։ Երկաթգծային ենթակառուցվածքի առանձին հատվածների վերականգմամբ Գրիգորյանի խոսքով լինելու է լոգիստիկ բավականին լուրջ լուծում ոչ միայն առանձին երկրների, այլ նաեւ ամբողջ տարածաշրջանի համար։ Եթե մենք ֆիզիկապես ենթակառուցվածքների վերականգնման մասին ենք խոսում, շատ նախնական ինդիկատիվ տևողությունը կարող է լինել մոտ 2-ից 3 տարի, այսինքն վերականգնումը։ Ոնց կընթանան բանակցությունները եւ ինչ ժամկետներում կհաջողվի կոնսենսուս ունենալ, որպեսզի վերջնականապես համրագրենք, որ խոսքը վերաբերվում է ենթակառուցվածքների մասին, որոնք լինելու են Հայաստանի իրավազորության ներքո եւ լինելու են ինքնիշխան Հայաստանի ինքնիշխան ենթակառուցվածքներ, այդ պայից սկսած ես կարծում եմ մնացյալ բոլոր քննարկումները տեխնիկական բնույթի են, եւ քանի որ կա միջազգային պրակտիկա, ես չեմ կարծում, որ այդտեղ կա բարդություններ կազմակերպչական իմաստով։ M3 Թուրքիայի սահման մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի Լուսագյուղ բնակավայրի կամուրջն ամբողջովին կազմատվել է, վթարավտանգ դարձած կամրջի փոխարեն կկառուցվի նորը։ Նախ կտեղադրվեն հիմքերը, ապա երկաթ բետոնե սալերը։ Շինարարությունը պետբյուջեի միջոցներով է կնորոգվի նաև կազմատված եւ նոր կառուցվող տրանսպորտային օբյեկտը շրջանցող զուգահեռ կամուրջը, որտեղ այս պահին ապահովվում է երթևեկությունը։ Շրջանցիկ կամրջով երթևեկող մեքենաների թույլատրելի առավել լագույն քաշը 7 տոննա է։ Այսօր առավոտյան 8 հանոթաչու թռչող սարք հարձակվել է Մոսկվայի եւ Մերձմոսկովյան շրջանների վրա։ Անմիջապես գործի է դրվել հոփ համակարգը, բոլոր ԱԹՍ-ները խոցվել են։ Ռուսական կողմը հարձակումը որակել է ահաբեկչություն։ Գրոհի հետևանքով վնասվել է մի քանի շինություն, այդ թվում բնակելի շենքեր։ Մոսկվայի քաղաքապետը հայտարարել է, որ թիրախավորված շենքերի բնակիչները տարհանվել են։ Կան տուժածներ, սակայն ըստ քաղաքային իշխանության ոչ ոք լուրջ վնասվածք չի ստացել։ Զելենսկու խորհրդական Պոդոլյակը հայտարարել է, որ Ուկրաինայում հաջույքով են հետևում եւ կանխատեսումներ անում գրողների թվի աճի վերաբերյալ։ Պաշտոնյան այսուհանդերձ պնդել է, որ դեպքի հետ Կիևը ուղիղ կապ չունի։
սպանություն մայրաքաղաքում, որ մեծ աղմուկ է բարձրացրել։ Այս դեպքում խոսքը վենդետայի մասին է։ Մայիսի 29-ին ժամը 23:30-ին ոստիկանության Մալացիայի բաժինն է ներկայացել 26-ամյա մի երիտասարդ եւ հայտնել, որ ժամը 23:20-ին Իսակովի Պողոտայում Մակարով ատրճանակով 7 անգամ կրակել սպանել է Դավիթ Թամարյանին։ Ըստ նախնական տեղեկությունների, կատարված նարյան վրեժ է, վենդետա սպանվածի հայրը Վրաստանում սպանել է 26-ամյա տղամարդու եղբորը։ Թմրամիջոցի խոշոր խմբականակի ներկրման թնջուկը կարծես թե բացվում է։ ԱԱԾ-ն հայտարարություն է տարածել, որ Միհրան Պողոսյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում այս անգամ խոշոր չափերով թմրամիջոց իրացնելու և մաքսանենգության գործի շրջանակում։ Հանցավոր խմբի մյուս անդամների մրգենի ընկերության տնորենի և պահեստապետի նկատմամբ ևս հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Երեքի դեպքում էլ խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Իտալիայի մաքսային ոստիկանությունը նահավանգստում մոտ 3 տոննա կոկաին էր հայտնաբերել, որը հակցված էր 78 տոննա բանանի խմբականակում։ Բեռը Հայաստան պետք է տեղափոխվեր վրացական Բաթումի նավահանգստով։ Մի քանի օր անց էլ ԱԱԾ-ն հայտնեց, որ Էկվադորից Հայաստան է մտել շուրջ 1 տոննա կոկաին։ Ազգային ժողովում Փաշինյանը հայտարարեց, որ 1 տոննա կոկաինի հասցեատերը բանանի ներկրմամբ զբաղվող հայտնի ընկերություն է, որի սեփականատերը ազգային ժողովի նախկին պատգամավոր է և այժմ հետախուզման մեջ է։ Ինչ են գրել թերթերը մայիսի 30-ին ուշագրավ լուրերը հենց հիմա։ Հրապարակը գրում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի վերջին հրամանագրերը պարզվում է արձակվել են Սամվել Բաբայանի պլանները կանխելու նպատակով։ Հիշեցնենք, որ ուրբաթորը Արցախի Հանրապետության նախագահը ռազմական դրության պայմաններում կիրառվող լրացուցիչ սահմանափակումները մցրել, արգելելով բոլոր տեսակի հավաքները բացառությամբ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման նպատակով, ինչպես նաև տոների և հիշատակի օրերին կազմակերպվողները և որոշակի սահմանափակումները մցրել տեղեկատվական դաշտի համար։ Արցախի Հանրապետության պատկան մարմիններն օպերատիվ տվյալներ են ստացել, որ Բաբայանը պատրաստվում է Արցախում խժդժություններ հրահրել, փակել պետական գերատեսչությունների մուտքերը և 2018-ի հեղափոխական սցենարը կրկնել Ստեփանակերտում։ Արցախի մեր աղբյուրների փոխանցմամբ այս քայլերն իրականացվել են ռուս խաղապահների խորհրդով, որպեսզի ներքին իրավիճակի ապակայունացում չլինի։ Հրապարակում կարդում ենք, թե ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում բյուջեի կատարողականի քննարկումները բոյկոտելու մասին ընդդիմությունը պաշտոնապես չի հայտարարել, սակայն 3 պատիվ ունեմից որևէ մեկը ներկա չէր, իսկ Հայաստանից ներկա էր 2-ից 3 պատգամավոր, և եթե նախկինում նման քննարկումներին սուր հարցադրումներ էին անում, քննադատական ելույթներով հանդես գալիս 3 քննարկմանը ներկա Արթուր Խաչատրյանը ընդամենը տարակուսանք հայտնեց, թե ինչպես է Անդրանիկ Քոչարյանը քննադատում ՆԳՆ գործունեությունը Գեղամ Մանուկյանը կատակեց, իսկ Գեղամ Նազարյանն էլ հետաքրքրվեց, թե պատերազմի ժամանակ քանի ոստիկան է զոհվել։ Ժողովուրդը գրում է, ԿՊԱ-ականներն այս օրերին լծվել են մարզերում իրենց վարկանիշի բարձրացման գործին, օրինակ Կիրակի օրը Գևորգ Պապոյանը, Վաղաշակ Հակոբյանը, Նարեկ Գրիգորյանը և Ալխաս Ղազարյանը այցելել էին Գեղարքունիքի մարզ հանդիպել տեղի բնակիչների հետ, հանդիպանը մասնակցում էր նաև մարզպետ Կարեն Սարգսյանը։ Ժողովուրդ օրաթերթին հաջողեց պարզել, ինչն է մարզերում այս ակտիվության պատճառը։ Բանն այն է, որ Նիկոլ Փաշինյանն ու ԿՊԱ-ականներն անհանգստացած են Երևանում իրենց ցածր վարկանիշով, հիմա հրահանգ են ստացել գնալ մարզեր, շոշափել այն տեղի բնակիչների տրամադրությունները, հասկանալ կողմեն արդյոք իրենց վարած քաղաքականությանը, ինչ են կարծում այսպես կոչված խաղաղության պայմանագրի մասին, ինչն իրենց համար դրոշակ են դարձրել իշխանությունները, և ցանկացած զիջման և սահմանային միջադեպի դեպքում առաջ են քաշում իրենց խոստացած խաղաղության օրակարգը, որն այդպես էլ չի գալիս։ Այսպիսով ԿՊԱ-ականները ցանկանում են նաև մարզերի բնակիչներին ցույց տալ, որ իրենք մտահոգված են մարզերի խնդիրներով և ձեռնամուխ են դրանց շուտ ապահույթ լուծմանը, սակայն արդյունքները մեղմասած այդքան էլ հուսադրող չեն։ Նրանց մարզեր այցերն էլ փաստում են, որ վերջին շրջան ինչպես Երևանում մարզերում նույնպես Նիկոլ Փաշինյանի և ԿՊ-ի վարկանիշը կտրուկ իջել է ու շարունակում է նվազել բոլոր հարցումներով։ Հրապարակը գրում է. Ազգային ժողովի ԿՊ ֆրակցիայում անառողջ մթնոլորտը սրվում է։ ԿՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, քարտուղար Արթուր Հովանեսյանը և Վահագն Ալեքսանյանը փորձում են թիմն իրենց ենթարկեցնել։ Նրանք են որոշում, թե որ պատգամավորը պետք է խոսի ու որ լրատվամիջոցի հետ, փորձում են միջամտել ազգային ժողովի աշխատակազմի աշխատանքներին, հորդորելով այս կամ այն լրագրողին նկատողություն հայտնել, սահմանափակել վերջինիս գործունեությունը։ Պարզ ասած, ազգային ժողովի նախագահի գործառույթներ են ստանձնել, իսկ վերջին միջադեպից հետո պարզ դարձավ, որ այս խումբն այլևս
ևս բացահայտ է պայքարում Ալեն Սիմոնյանի դեմ։ ԿՊԱ-ական Արթուր Հովանեսյանն իր էջում ուղիղ եթերից կտրված մի հատված էր տեղադրել, որտեղ լրագրողները քննարկում էին խորհրդարանի վերջին միջադեպը Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Սարգսյանի և Հովիկ Աղազարյանի միջև։ Իշխանական պատգամավորը տեղադրել էր հենց այն դրվագը, որտեղ լրագրողներից մեկն ազգային ժողովի նախագահի հասցեին տհաճ բնորոշում է տալիս, իսկ հետո իշխանական ազդեցության տակ գտնվող ֆեյք էջերով շարունակել են թեման, փորձելով հնարավորինս լայն տարածել լրագրողի խոսքը։ Ժողովրդուն կարդում ենք. Կիրակի օրը Գեղարքունիքում մեծ շուկով Հայաստանի վարչապետի գավաթի իրողական խճուղային հեծանվավազքի մրցաշարներ անցկացվել, որին մասնակցում էին Նիկոլ Փաշինյանը եւ նախարարներ Ժաննա Անդրեասյանը, Անահիտ Ավանեսյանը եւ Վահան Քերոփյանը։ Թերևս հարցը առաջանում, ինչ կապ կարող է ունենալ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը հեծանվավազքի հետ, Հայաստանի տնտեսությունն է զարգացնում այս միջոցառմանը մասնակցելով, թե հանուն վարչապետի է մասնակցել։ Առհասարակ վերջին շրջանում Քերոփյանն այստեղ այնտեղ եւ ամենուր է, բայց սա թերևս հարցի մի մասն է միայն։ Հայաստանի վարչապետի իրողական խճուղային հեծանվավազքի մրցաշարը խայտառակ միջադեպերով է ուղեկցվել։ Նախ ողջ օրվա ընթացքում փակ է եղել ճամբարակի ճանապարհը, ընդ որում քաղաքացիները նախապես տեղյակ չեն եղել դրա մասին։ Քաղաքացիները երկար ճանապարհ են կտրել հասել ճանապարհի այդ հատվածը, նոր միայն պարզել, որ փակ է մրցաշարի պատճառով, այլևս չեն կարող շարունակել ճանապարհը, ինչը վարորդների վրդովմունքն է առաջացրել, բունտ է հասունացել։ Սոցանցերի հայկական տիրույթում դեռ քննարկվում է շրջափակված Արցախում վերջին զանգի ամենագեղեցիկ տանգոն։ Հորդառատ անձրևի տակ պարող հերոսները համադասարանցիներ Կարենն ու Անինեն, Սուրբ Աստվածամոր Հովանու մայր տաճար հասնելուն պես հորդառատ անձրև է սկսվում, տղաները պատը սպառվում են եկեղեցու նախագավիթում, աղջիկները մոմի վաճառքի համար նախատեսված կառույցում։ Կարենը զանգում է դասընկերուհուն ու ասում, որ ընդառաջ գայր են։ Անին սիրով ընդունում է առաջարկը և ռոմանտիկ տեսարան նա պատրաստ է։ Տեսա, որ անձրևն ավելի է ուժեղանում, որոշեցի մի բան անեմ, որ հիշվի, ի վերջո վերջին զանգ է, ու այդպես էլ եղավ, բայց չէի պատկերացնում, որ այդ կադրերը ամբողջ աշխարհով կտարածվեն։ Պանորամա AM-ի հետ զրույցում պատմել է Կարենը։ Արամ Խաչատրյանի ծննդյան 120-ամյակը մեր երկրում կնշվի յուրատեսակ միջոցառումներով։ Կոմպոզիտորի բարետային ստեղծագործությունները Սպենզարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը կներկայացնի Թումոյի այգում հունիսի 6-ին, 7-ին ու 8-ին, ժամը 20-ին։ Եվ եղանակ հունիսի 1-ից 4-ի գիշերը և կեսօրից հետո առանձին շրջաններում մայիսի 31-ին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Առավոտյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է մառախուղ։ Ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 նիշ։ Օրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ երեկո է մաղթում, կհանդիպենք վաղը նույն ժամին կենտրոնի եթերում։